Բարևձե՛ս։ Հետքոմ այսօր ելունք արել ենք Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խնਭաուկցիան ծածկամավոր տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Բապկենթոնյանին։ Բապոնթոնյան շնորհակալություն ելսելու համար։ Ձեզ շնորհակալություն բերել այսօր։ Այսօրվա մեր զրույցը սկսենք աջամիջոցների թեմայից։ Հայաստանում հիմնադրված երկու կազմակերպություն արդեն իսկ հայտնվել են ամերիկյան աջամիջոցների տակ։ Կերություններից մեկը հիմնադրել է Ռուսաստանի քաղաքացի, մյուսը հայաստանի քաղաքացիները ավելի հին պատմություն ունեցող կազմակերպություն է դա եւ այստեղ հայաստանը դրան հայտնվել են աջամիջոցների տակ ռուսաստանն էլեկտրոնային տարատեսակ սարքավորումներ արտահանելու համար եւ կարծես թե հայաստանը ्तारանցի երկիր է դարձել ռուսաստանի եւ արևմուտքի արևտրի համար եւ ռուսաստանը հայաստանի միջոցով շրջանցում է նույն արևմուտքի աջամիջոցները եւ ներկրումներ անում հայկական կազմակերպությունները եւ առհասարակ Ա, հայաստանի տնտեսության համար, ընկերությունների համար տնտեսության համար ստեղ մեծ ռիսկեր չեք նկատում եւ արդյոք լուրջ վտանգ չեք տեսնում, եթե այդ բաժնամիջոցների փաթեթը online-ի։ Շնորհակալություն հարցի համար, բայց ձեր հարցի մեջ մի կարեւոր արտահայտություն կա, կարծես թե իսկես դեպքում այդ կարծեսը սխալ է, որովհետեւ հայաստանը չի դարձել ्तारանցիկ երկիր բաժնամիջոցների շրջաշրջան համար եւ հայաստանի հարաբերական կառավարությունը բազում անկամներ շարունակել է, է պնդել եւ հայտարել եւ շարունակ նվերը հաստատել որ падժամիջոցները դրանք մեր կարմիր գծերն են եւ որովեմիտում որովհետեւսի մենք միտումնավոր Հայաստան դառնենք պլատֆորմ որի միջոցով падժամիջոցները կշορջանցվեն նման բան չի կարող լինել եւ եթե կան նման ռիսկեր կամ նման ուղղություններ որտեղ լրացուցիչ ուշադրության կարիք կա Հայաստանի հարաբերական կառավարությունը պատրաստ է եւ արդեն իսկ աշխատում է միջազգային գործընկերների համար այդ ուղությամբ։ Պետք է նշել, որ մի կողմից մենք երրորդ երկրների եւ արեմտյան երկրների հետ ունենք հարաբերություններ եւ партնորություններ, մյուս կողմից մենք հանդիսանում ենք Եվրասիական տնտեսական միության անդամ։ Այսինքն, այս դեպքում մեր գործը բավականին բարդ է, որովհետեւ ամբողջությամ վերահսկելը ապրանքային շարժերը երկու երկրների միջեվ շատ դժվար է, եթե չասենք անհնարին։ Բայց թե մեր պաշտոնյաների արտասաման կատարած այցերի ընթացքում, թե համապատասխան պաշտոնյաների կողմից Հայաստան կատարած այցելությունների ընթացքում այդ հարցը քննարկվել է եւ կա փոխըմբռնում, եւ եթե ելեմ կգրկնեմ կա որոշ ուղեցույցներ, որոնց գծով առանձին լրացուցիչ ցորտիկա կազմակերպ կամ ուշադրություն Հայաստանի Հարաբերական կառավարությունը պատրաստ է այդ ցորտիկա կազմերը գործարկել։ Ընդ որում խոսքը վերաբերում է ոչ միայն ապրանքային շարժերին, այլև վերաբերվում է նաև ֆինանսական շարժերին եւ վկայությունը որ Հայաստանի կառավարությունը այդ առումով գործուն քայլեր է ձեռնարկում այնա որ մենք ունենք հակառակ կողմից աջակցություններ, այսինքն բիզնեսները աջակցում են որ իրենց նկատմամբ թե բանկային համակարգը թե պետական ծառայությունները լրացուցիչ խիստ մոտեցում են ցուցաբերում և երբեմն դա իրենց համար լուրջ խնդիրների պատճառ է դառնում, բայց սա էլ եմ գրկունում մեր կարմիր գծն են եւ մենք չենք ցանկանում, որպեսզի Հայաստանը հայտնվի նույնպես պատժամիջոցների տակ։ Այս բան ռիսկը պատժամիջոցներին ենթարկվելու են կարծիքով независиն է, որովհետեւ այդ պատրաստակամությունը միջազգային ցորսկերների կողմից անկալվել է եւ կա փոխհատարձ վստահություն բավականին լավ մտնողը։ Փոխանցնում ասելով նկատի ունեք այն, որ միջազգային գործակալները հաշվում են, որ իշխանությունները իրենցից կախված ամեն ինչ անում են, դա նկատի ունեք։ նկ. Եվ անում են, եւ պատրաստ են անել եւ պատրաստ են ըստ անհրաժեշտության լրացուցիչ գործիքակազմեր կիրառել։ Եվ նաեւ որ ընդհանրապես նման միտում չկա, որpiecei մենք միտumnavor Հայաստանը դարձնենք տարածք երկիր դեռես ճանաչանակ Հայաստանը բացի Արցախի անվտանգության եւ աշխաբողը ներոց կարելի ասել եղել է ոչ նտեսական անվտանգության եւ աշխաբողը եւ Արցախի տնտեսության այդ արելի մեծ մասը այսպես ասած աշխատել է Հայաստանի տրամադրված ֆինանսական աջակցության հաշվին այդ միջ կարավարական վարքի տեսքով հիմա է արդեն խոսվում է Արցախի Ադրբեջանի կազմ ճանաչելու մասին եւ փոշը հայտարարվում որ Արցախի ներկայացուցիչները նրանք պետք է երկխոսեն Ադրբեջանի իշխանությունների հետ Քննարկել եք ձեր խնդրակցությունում կուսակցությունում ինչպես է լուծվելու այդ հարցողինակ Արցախի ֆինանսական աջակցության շարունակելու է Հայաստանը դրամադրել ինչպես նաև կենսական ենթակառուցվածքների հարցը գազի էլեկտրակայներ էներգիա ինչպես է են լուծվելու։ Ուրեմն կառավարությունը շարունակում է ֆինանսավորել Արցախին, այդ միջ կառավարական warkի տեսքով եւ այդ ֆինանսավորման չափը մտածել ոչ միայն 2023 թվականի պետական բյուջեի ծրագրում, երկ Այլև մեր միջնաժամկետ ծախսերի ծրագիրը, որը առաջիկա 3 տարիների համար նախանշում է մեր եկամուտների ու ծախսերի հիմնական ուղեցույցները, եւ այդ միջնաժամկետ ծախսերի ծրագիրում Արցախին հատկացվող ֆինանսավորումը չի բավականա կ կ եւ չի է է նվազում, ըստ անհրաժեշտության նաեւ կարող է առաջանալ ավելանալ։ Այսինքն առ, նման հարցը ես բ այն չի քննարկվում եւ Արցախի կարքավիճակի մասին խոսակցություններից բացի մենք նաև ունենք որոշակի պարտավորություններ, որոնք կկատարենք կամ պատրաստվում ենք, ենք կատարել։ Ես չէի ցանկանա հիմա մենք ժամանակից առաջ ընկնենք ու այդ հարցերը քննարկենք, բայց ելեմ կրկնեմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ըստ անհրաժեշտության Արցախին Բավարար չափով ֆինանսական աջակցություն տրամադրում է եւ կշարունակի տրամադրել այժմ ակտիվ բանակցություններ են ընթանում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման այդ շրջանակետում եւ նախատեսվում է կնքել խաղաղության պայմանագիր թե երբ դեռ եւս հայտնի չէ այստեղ կնքելու այսինքն հնարավոր է երկու սցենար կա խաղաղության պայմանագրի կամ կնքվելու է կամ չի կնքվելու կնքվելու դեպքում թե ինչ է լինելու իշխանությունների հայտարարություններից մոտավոր կարելի է պատկերացում կազմել ես դիտակել եք այս սցենարը եթե օրինակ Ադրբեջանը բան ակցիաների ողևը փուլում հայաժմվեց ստորագրել խաղաղության պայմանագիր։ Ինչ է լինելու։ <դդդ> Լինելու է այն, հաստելու? լինելու է այն, ինչ հիմա մենք ունենք, այսինքն համանային մշտական լարվածություն, գրակոսներ, էսկալացիայի վտանգ, եւ եթե ասում եք ինչ-ինչն ենք մենք պատրաստվելու, այդ հնարավոր ռիսկին մենք հիմա ել ենք պատրաստվում։ Այսինքն այնպես չի, որ մենք խաղաղության մասին խոսելون զուգահեռ ա աշխաթող ենք անում մեր պաշտպանության համակարգում անվտանգությունը որովհետև մեզ պետք է խաղացում, ունենք, բայց մենք նաև հասկանում ենք, որ խաղացան մասին խոսելون զուգար դու պիտի մсштаպի վարտագույն սցենարներին պատրաստենեք։ Ու այդ ուղղությամբ թե սปառազինության ձեռբերման, թե Հայաստանում նոր սปառազինությունների արտադրման, թե ինտակառուցվածքների առումով զգալի ծախսեր են կատարվում ու աշխատանքներ, եւ այս տարվա պետական բյուջեով կապիտալ ծախսերի մեր կտրուկ աճը որ կա, դրա հիմնական մասը հենց պաշտպանության բնագավառի ծախսերն են։ Այսինքն մեր լավագույն տարբերակը այն կլինի, որ մենք հաջողվի խաղաղության գալ և երկարաժամկետ խաղաղություն ապովել տարածաշրջանում, իսկ վատագույն տարբերակի ռիսկը միշտ կա եւ այդ ռիսկը միշտ կառավարության կողմից հաշվի առնված է։ <S2•> Հաջորդ հարցը ինձ այդ սփարազինության ձեր վերաբերվում Նիկոլ Փաշինյանը բարեհամբարձաբար հայտարարել է, որ Հայաստանը սփարազինության ձերբերման process-ը բարեհամբարձաբար խոչընդոտների է հանդիպել եւ հանդիպում բայց իշխանությունների այսպեսած պարտավորությունը այդ խոչընդոտները հաղթահարելն է եւ երկրի ապաշխարունակությունը անվտանգության մակարդակը բարձրացնելն է։ Պարբերաբար խոսում է հնդկական զենքի ձեռբերման մասին, բայց եթե Հնդկաստանը ཐողնենք մի կողմ այժմ կան երկր կներ գողինակառավարության երկրներից, ովոնց այդ Հայաստանը ողնակցում է սպառազինության ձեռբերման հարցում։ Ա դուք ինձ հաղեկություն մարծեք տալիս, որի մասին ես չեմ կարող ավելի շատ տեղեկացված լինել, քան դուք։ Ընթանուր տեղեկատվությունը փակ է եւ կարծեմ շատ նորմալ է որ դա պետք է փակ լինի եւ ընդունում եմ որ կառավարության խնդիրը հենց այս դժվարությունները հաղթահարելն է եւ պարտադիր չի որ ամենի չի մասին բաց հայտարարվի որ եթե մեր ժիմա լսում են ոչ միայն այն մարտիկ, որոնք ցանկանում որ Հայաստանի հարաբերությունը ուժեղացած կամ շահարձ դուրս գա կամ քիչ վնասված դուրս գա, այլ եւ այն մարտիկ, որոնք հակառակն են ուզում բայց Եթե չեմ սխալվում, մոտ 2 ամիս առաջ անդիմության նախաձեռնությամբ Ազգային ժողովում փակնի ստերի ունեցավ, որի ընթացքում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ներկայացրեց բոլոր այն աշխատանքները, որոնք կատարվել են վերջին 1-2 տարիների ընթացքում, թե սպառազինության ծերբերման, թե մնացած ուղացուներով ներկայացրեց նաև խոչընդոտները եւ կարծում եմ բոլոր հարցերի պատասխանները սբարի ծերվեցին բնականաբար հայաստանի հանրապետության համար նպատակը հայաստանի հանրապետության ապահովանոկության բարձրացումն է։ կլինի դա հնդկաստան զինատեսակներով կլինի ռուսական թե մեկ այլ երկրի կարևորը այն է որ մենք ունենանք այդ համակարգերը ու այդ անراجեր սպառազինությունը հնդկաստանի հետ գիտեմ որ բավականին խոշորամասշտաբ գործարքներ են կնկվել եւ այստեղ հարցը ոչ միայն այդ գործարքների ա կնքելն է, այլև նաև լոգիստիկան, ինչպես են դրանք Հայաստան հասնում կամ հասնելու, որտեւ է տարումով էլ խնդիրներ կան ու ամեն ինչ այդպես հեշտ չի, բայց ամենց ժangk կործադրվում է, որpիսի մենք այդ մեզ առរայից սփառազնությունն է հնարավորուինս արագ եւ ամբողջ քանակով եւ ու որակյալ ունենանք։ Շատ լավ, գրքին վերադառնանք նա տեսական թեմանդեքին։ Ձեր հակարակային ելույթներից կարելի եզգակացնել, որ դուք կողմ եք հանկարծնաբերությանը եւ դեղազարգացմանը, դուք կողմ եք արտահայտում նաեւ ամուսալի շահագործմանը, բայց հանկարծնաբերության հակարակ կողմը դա մնապահպանական հարցն է, մենք գիտենք, որ Հայաստանում այն բազմայուն որտեղ հանկարծնաբերությունը իրականացվում, շատ մեծ մնապահպանական քննigheter կան, օրինակ, չգիտեմ, մտնոլորտի ավտոտոմա գետերի, ավտոտոմա նավօնյութերի Հաղագից բնակավայրում մեծ է խազմեղացին այդ իվանդությունների առաջացման ռիսկը։ Ինչպես պետք է կարգավորվի այս հարցը եւ իշխանությունները առասպակի ինչ են անում հանքարդյունաբերության այդ բացասական էֆեկտները չեզոք հաստելու եւ բնապահպանական հարցերը բնապահպանական հարցը լուծելու համար։ Այդ հարցերը արդեն կարգավորված են, վաղուց են, են կարգավորված, ոչ միայն Հայաստանում են կարգավորված, դրա համար կա պատասխանատու հանքարդյունաբերություն ասվածը։ Բոլորը հասկանան, որ հանկարծնաբերությունը չի կարող շրջակա միջավերին վնաս չհարցնել, բայց մյուս կողմից էլ բոլորը հասկանան, որ առանց հանկարծնաբերության մարդկությունը ոչ էլ չի կարող գոյատևել։ Հիմա առ. ովենք այսօր որ նստած հարցերս լուծենք անում, այս սարքավորումներից մինչև մեր հագուստում ունեցած տեխնիկան է դրանք հանկարծնաբերության արդյունք են։ Այսինքն, եթե չլիներ այս սարքավորումները չէին լինի։ Այլ հարցը, որ պիտի բացի կարքավորումներից նաև պատշաճ առ վերահսկողություն լինի որպիսի նախ մի կողմից ստանդարտները պիտի հստացվան, որպիսի մենք հանքարժունաբերության համար ունենանք ամենաբարձր մակարդակի բնապահպանական եւ այլ ուղեցուներով ճապանիշներ եւ երկրորդը իրականացվի պատշաճ վերահսկողություն։ Հիմա ինչ վերաբերում է, է վերաբեր կոնկրետ ամուլսարի հանքավայրին, այո, ես կողմ եմ ելել, որպիսի ամուլսարի հանքավայրը շահագործվի, եթե դրա ռիսկերը գտնվում են Հայաստանի հարապետության օրենսդրության թույլատրելի մակարդակի շրջանառությամբ։ Հիմա գտնվում են թե չեն գտնվում այ դրա մասնագետը ես չեմ։ Դրա համար կան համապատասխան կառույցներ, որոնք կարող են ասել, գիտեք ինչ կա՝ թունավոր թափոնների արտանետումը թույլատրելի շեմից վերև է լինելու կամ օրինակ բնակավայրին մոտիկ լինելը էս չափանիշին չի համապատասխանում։ Բայց եթե համապատասխան դերատեսությունները գտնում են, որ այդ բոլոր նորմերը պահպանված են, ապա Հայաստանի հարաբերությունում այդ հանքավայրը պետք է շահագործվի ու հնարավորինս արագ։ ու դա ինչու արագ, դա էլ մի քանի պատճառներով, որտեպ նախ առաջինը մենք այդքան շատ բնական ռեսուրսներ ունենք, որտիսի շռայլությունը ույլտանք շոք տվել է, բնական ռեսուրսներ, որոնցից որ, կարող ենք օգտվել։ Երկրորդը այդ հանքավայրի շահագործումը նաև որոշակի անվտանգային խնդիրներ է լուծում, քանի որ եթե այդ ծրագիրտուն ներգրաված են միջազգային կապիտալ, հետ նշանակումա որոշակի զսպող ազդեցություն նաեւ սոհմանային միջադեպերի առումով եւ երկրորդը մենք ամուսարի օրինակով աշխարհում պոտենցիալ ներդրողների համար լավ кейս ենք դարձել որտիս իրենք հաշկանան թե որքանովը կանխատեսելի կառավարությունն է եւ որքանով են կառավարության ասասներն ու արածները իրար համապատասխանում եւ եթե առանց հիմքի առանց լուրջ հիմնավորման մենք խոչընդոտներ ստեղծենք այդ հանգի շահագործման համար այդտեղ բնականաբար հարց առաջանում իսկ ինչպես են Հայաստանում մյուս հանգերը շահագործվում եթե իրենք բնապահպանական ու մնացած առուններով հաստատ ավելի առաջա դեմ ենք ան այս նոր հանคայերը որը պիտի շահագործվի եւ ըստ այդմ հարց կառաջանա լեգիտիմ արцоղարժի Հայաստանի Հանրապետությունը ինքնաբեր ցանկացած ոլորտում ներդրմանել թե ոչ որտեղ խաղի կանոնները կարող են փոխվել կամ առանց խաղի կանոնները փոխվելու կարող են լրացուցիչ խոչընդոտներ առաջանալ այսինքն եթե կարճ ասեմ Ես կողմ եմ, որպեսզի ամուրսարի հանքավայրը հանքավայր շահագործվի ամենախիստ չափանիշների եւ ամենախիստ վերասկողության պայմաններով։ Իսկ ի՞նչ փուլում է գտնվում հիմա մոտավոր ժամկետներ կան հանքը երբ է, է շահագործվելու։ Ես ինչքան գիտեմ, կառավարության կողմից որևէ խոչընդոտ արձակայծությամ չկա հանքի շահագործման համար։ Ներկայումս ավելի շատ գնդակը Հայաստանտես սարուղի դաշտում է եւ նախապատրաստական աշխատանքներ են կատարվում, եթե չեմ սխալվում, ինչեւ այս տարվա վերջ արդեն շինարարական աշխատանքները կwell սկսեն։ Խոսենք նաև Հայաստանում շինարարական բումից, ինչպես ասում են, մասսավորապես մարակաղակ Երևանում ամեն քայլափոխի գավելի է բնակելի շենքերի կառուցապատման հանդիպել։ Երևանի կենտրոնն է առանց այդել գեր ցանրաբեռնված է, գերբեռնված է, բայց նույնպես տեսնում ենք ոչ նոր շենքեր են, նոր բարձրացած շենքեր են Վերխոյանում։ Ինչու չի կանխվում կենտրոնի գերբեռնումը, ինչու՞ մարա քաղաքից չի տեղափոխվում մասնավորապես կենտրոնից, ինչու են թույլատրվում որ կենտրոնում շարունակեն բնակելի բարձրացած շենքերի շինարարություն։ Շատ լավ։ Ուրեմն, նախ մեր վերջին տարիների, հատկապես վերջին ամիսների փոփոխությունները միտված են հենց ձեր ասածին, որովհետև տարածքային համաչափ զարգացումն ու Երևանի ապա Երևանի բեռնաթափումը դարձել է օրվա ամենակարևոր թանջներից մեկը, որտեղ դա խնդիր է ստեղծում եւ տրանսպորտային եւ մնացած ուղացուներով։ Օրինակ մենք Երևանում, երբ 2025 թվականի հունվարի 1-ից արդեն եկամտահարքի հետ վերադարձի համակարգը վերածնանք, ինքը տեղափոխելու է process-ը դեպի Երևանի հարակից մարզեր, հետո մնացած տեղերը ու այդ process-ը արդեն ցկсел է։ Բայց Երևանում հիմա մենք տեսնում ենք շինարարություն, որովհետեւ կամ շինություններ կամ շինարարություններ, որոնք իրենց շինթ <li> <li>տուկությունները ստացել են բավականին շուտ եւ դրանք կամ դեռ չեն ցկсел կամ ընթացքի մեջ են եւ բացի դրանից անկախ դրանից որ կենտրոնը արդեն ինքը խտացած է եւ նոր շինարարության տեղ չկա, մենք կենտրոնում անկամ Երևանի ունենք շենքերի հնամաշության խնդիր, որովհետեւ դրանք ունեն ծառայության ժամկետ եւ սեյսմակայունության խնդիր, այսինքն այնպես չի որ կենտրոնը պիտի կառուցապատում չլինի բայց ամենակարևոր հարցը, որը ծեր տված հարցի յերևի հիմքում կարելի է դնել, դա Երևանի գլխավոր հատակագծի ཐարմացված տարբերակ ունենալն է, որտեղ կառուցապատողներն են իրենց հերթին ամենաշատը հենց այդ ֆխնդրով են դիմում եւ իրենք ուզում են հասկանալի վերաբերվում կո մոտեցում համայնքային իշխանությունների կողմից, այսինքն իրենք ուզում են հասկանալ այսինչ տեղ այսինչ թաղամասում ինչ կարելի է ավարկել մաքսիմումամ մաքսիմում քանի հարꯅիկ ինչ բարձրության շինություն ենթակառուցվածքներ ինչպեսին պիտի լինեն Երևանի գլխավոր հատակագծի եթե չեմ սխալվում վերջին անգամ թարմացվել է մոտավորապես 15-17 տարի առաջ եւ հիմա նոր հատակագծի մշակման ուղղությամբ աշխատանքներ են ընթանում սուղակի այդտեղ քննդիր այն է որ քաղաք շատ ավելի արագ է զարգանում քանե հatakagից աշխատանքներն են ընդանում ցավոք սրտի որովհետեւ կարող է մենք ունենանք հatakագից բայց քաղաքում թե բնակեցունը թե ուղևորահոսքերը ուղ թե շարժերը այնպես փոխված լինեն որ արդեն այդ հatakագիցն էլ դառնա հնացած հատկապես հաշվի առնելով ռուսաստանից եկած ռելոկանտների հոսքը ու նրանց ազդեցությունը ընդհանրապես շինարարություն ու կառուցապատման ու անշարժ գույքի շուկայի վրա բայց այդ աշխատանքները ընդանում են ու մենք Ազգային ժողովում նախորդ շաբաթ երկու մեծ քննարկում արվել են հենց կարուսափատ մխտիների թեմայով։ 2021 թվականի արտահերթ ընտրությունների քաղաքարշավի ժամանակ, վայեսորի մարզում ծեր ելույթի ժամանակ դուք խոսել եք գիտելիքային տնտեսությունից։ Ձեր արտահայտած հիմնական միտքը այն է, որ ամոկ եւ զարգացած տնտեսություն ունենալու համար պետք է ունենալ բողակյալ կրթություն։ Քաղաքացիական պայմանագրի արդեն 5 տարի է իշխանությունը, բայց այնպիսի տպավորություն չկա որ կրթության ոլորտում համակարքային բարոփոխումներ են արվում։ Ըստ ես ինչու՞, եթե ձեզ գոհացնում է։ Ես հենց կարող եմ հարցով պատասխանել։ Ձեզ գոհացնում է այսօր Հայաստանում կրթության ողակը, կրթության մագարտակը, կրթության դիմագարտակը։ Այդ տպավորությունը չեմ հասկանում ինչու՞ չկա, որովհետև Հայաստանի Հանրապետությունում կրթության եւ գիտությանն ուղված ֆինանսավորումը վերջին տարիներին ոչ թե տոկոսներով է ավելացել այլ անկամներով, սկսած ուսուցիչների աշխատավարձից վերջացած գիտելիկների աշխ, աշխատավարծով, ինչ ամենակարևոր խոչընդոտներից մեկն էր, որ մարդիկ ձգտեն դեպի գիտություն, ամենակարևոր հանգամանքներից մեկը այն էր, որ կրթությունը սկսել է կարևորվել, որովհետև պետական համակարգում ու մեն�սաստեղերում, տարբեր աշխատանքների կամ պաշտոնների տեղավորվելու համար կարևորվում է գիտելիկը, ոչ թե ցանոթ բարեկամը և ամենակարևոր հանգամանքն այն է որ գրթության եւ գիտության վրա կատարվող ներդրումներն ու աշխատանքները իրենց արդյունքները տալիս են ոչ թե անմիջապես, այլ որոշ ժամանակ հետո։ Եթե մենք այսօր աշակերտի լավ կրթություն տալու վրա, սկսած ուսուցիչների մակարդակից մինչև շենքային ու տեխնիկական պայմանները գումարենք ծախսում, այդ էֆեկտը մենք տեսնելու ենք 27 տարի հետո։ Այս վիճակը, որը մենք հիմա տեսնում ենք, սա այն տված կրթության արցունքնա, որը եղելա սրանից, ասենք, 10 տարի առաջ։ Դա ոչ թե դե արթարանալու համար կամ ինչ-որ մանիպուլացնելու համար, այլ դա բացર્ծի ճշմարտությունը, կրթությունը ամենակարևոր, բայց քաղաքական առումով նաև ամենաաննպատակահարմար ներդրումն է, որովհետև քո այսօրվա արած ներդրումը կարող է վաղը քաղաքական դիվիդենտ հանդիսանալ այն իշխանության համար, որը կլինի տարիներ հետո։ Բայց դա արտեն խոսման ներում ասեմ որ պիտի մենք մտածենք ոչ թե մենակ քաղաքական նպատակակար մարույցի մասին այլ երկրի երկաժամկետ շահերի մասին շատ լավ դուք նախկիներ եմ լեգալ գրող եք եղել եւ զբաղվել եք դրատական կազմակերպությունությամբ եւ վարտաբար ձեր գործունեության ընթացքում բազմիցս դեղեկատվության ստանալու ողմնակապողների հանդիպած կլինեք այդ ողմնակապողները այսով էլ կան սահմանապակումները այսով էլ կան կան դեպքեր երբ մենք հարցեր ենք ուղարկում տարբեր գերատեսչությունների պատասխանները չենք ստանում կամ բավարար չափով չենք ստանում, որոնք որ ցանկանում էինք։ Բացի այդ, օրենսդրությունը շակում է նոր ծրական պատհետներ, որոնք այլ ավելի են համանափակում լեվատական միջոցների այդ գործունեությանը, մասնավորապես ամենաթարմող ինակը վերջին ռազմական դրության իրավական ռեժիմի մասին նորենք փոփոխությունների և լրացումներ անելու նախագիծներ, եւ որտեղ կային շատ խի համանափակումներ կռազմական դրության ժամանակ դեղեկատվություն ստանալու դեպքում բացի այդ եւս մի թարմ օրինակ բերեմ վերջերս մենք գրավոր հարցում էինք ուղարկել ղարցակ տեխնոլոգիական արդյունաբերություն քնննելով դրամատել թե 2021 թվական 2022 թվականին Կարավագության Կարավագությունը ը զսկած այսպեսաս ցեղակական պատասխանային տվել, տակբեր պատճառաբանությամբ չէին տվել պատասխանը, այնուհետև ասել էին որ դա արետական գաղտնիք է եւ նրանք չունեն այդ տեղեկատվության մեզ փոխանցելու համար այդ ընկերությունների համաձայնությունը։ րսես եւ այդ թեմայով մենք դատական հայց ենք ներկայացել նախագահության դեմ ո՞ս ինչու է ինչու գերատեսչությունները պետական մարմինները պատշաճ կերպով այսօր չեն արձագանքում ինչ չեն պատասխանում լեգալտավական միջոցների հարցումներին եւ ինչու են մշակվում այնպիսի փաթեթներ որոնք զամանակապակում են լեգալտական միջոցների գործոնեությունը։ Ահա եկեք հարցերը մի քանիսն այն փորձեմ բոլորին անդրադառնալ, եկեք այդ վերջին հարցից սկսեմ ինչու գերատեսչությունները փորձում են պատասխանել կամ լողոզել դա գնահատականա որ ես կարողա ընդթունեմ կամ չընդթունեմ բայց դուք ինձից ավելի լավ կիմանաք որտեվ դուք եք arrangement կարծում եմ որ եթե որևէ ընկերություն պետական աջակցություն է ստանում ապա այդ մասին ինֆորմացիա ստանալը չի կարող առթրային գաղտնիք հանդիսանալ դա իմ անձնական դիրքորոշումն է Եə եւ ես կընտրեմ, որ մեր հարցը դուք եք ինֆորմացիան իստակ, ես եկեք հետաքրքրվեմ հասկանամ խնդիրը ինչուն է։ Ինչ վերաբերում է համանապակող օրենսդրական նախաձեռնություններին, ես ինչքանով հիշում եմ, մեր բոլոր կատարած փոփոխությունների նպ, նպատակը եղել է ոչ թե համանապակող մամուլի ազատությունը, այլ հակառակը մամուլը դարձնել ավելի ա թափանցիկ ու պատասխանատու որովհետեւ դուք նշեցիք իմ նախին լրագրողական փորձը ես իմ նախին գործընկերներն են ձեր մոտ նստած է, որոնք կարող են փաստել որ երբ ես օրինակ աշխատում էի մամուլում այն ժամանակ մամուլը այս աստիճանի դեզինֆորմացիոն դեր չէր ստանձնում այսօր ես տեսնում եմ իրավիճակները երբ մարդուն ճանաչել եմ հազար տարի

Հիմա հաշվի առնելով որ հասարակության շրջանում падգամավորներին парքի վաճար, բաժանելը լավ չի ընկալվում, վերնագները դվում են հետևյալ կերպ, օրինակ Ազգային ժողովում քրքին парքի վաճարան բաժանել հաշվի առնելով որ մեր հասարակության մեծալի մասը վերնագները կարթալուց այնքոм չի հասնում, միанկամից ինքն արտահայտվում է, ես այդտեղ հստակ միտում եմ տեսնում, որտեղ ինքս այդ դաշտում աշխատել եմ, եթե լրացու միջոցին նպատակը օբյեկտիվ ինֆորմացիա տալն ինքը վերնագրից սկսած պիտի այդ ինֆորմացիան օբյեկտիվ տա, մեսիջն էլ օբյեկտիվ տա։ Կամ օրինակ, օրենսդրական նախաձեռնություն ենք ընդունում, որով նախատեսվում է, որ սոցփաթետ ունեցողները կարող են նաև մարզասրահների ծառայություններից օգտվել, մամուլը գրում է, որ падգամավորները օրենք են ընդունել, որով կարող են այցելել մարզասրաներ end-ն դեպքում, երբ որ падգամավորները ընդհանրապես սոցփաթետից չեն օգտվում։ Ու դա անում են իրեն պերտոն լրատվամիջոցներ որոնք ես համոզված եմ, որ իրականություն է գիտեն։ Այսինքն, այստեղ ամենակարևոր բանը փոխադարձ վստահության մտնոլորտ ձևավորելն է, ել չեմ ասում, որ որոշ լրատվականներ ոչ թե քաղաքականացվել են, ո կամ ոչ մի են քաղաքականացվել են, այլ դարձել են վիրավորանքներ գեներացնող հարթակներ։ Ու այդ միտումը, որ օրինակ Facebook-յան որևէ անանուն օկտատիրոջ գրառումը կարողա դառնալ լրատվական վիրավորական գրառում, լրատվական հ հարապարակման նյութ էդ նշաձողը այնքան է իջեցել, որ անկախ նրանից ով կլինի՝ վաղը իշխանության մենք, ուրիշները, թե հետո ավելի ուրիշները, այդ փոխադարձ վստահությունը հասարակության ԶԼՄ-ների ու իշխանության այդ երանկյունի մեջ թուլացնում։ Դրա համար արդյունքում իհայտ են գալիս ինչ-որ առանձին անհասկանալի Telegram-յան ալիքներ, օկտատերեր եւ այլն, որոնք տարածում են ինչ ասես ու հասարակության դրան նկատմամբ մեծ հետաքրքրություն է դրսեւորում։ Դուք առանձին օրինակներ նշեցիք, բայց մենք շեղատվա դաշտում կան նաև այնպիսի լրատվամիջոցներ, որոնք ռոբակյալ ցդովան դակուսի։ Ձեր լրատվամիջոցը ես միշտ համարել եմ օրինակ հետքը ամենավորակյալ լրատվամիջոցներից մեկը, ամենապրոֆեսիոնալ լրատվամիջոցներից մեկը, բայց վերջի շրջանում անգամ հետքի նյութերով եմ նկատել որոշակի շեղում իրականությունից։ Ես դա վերագրել եմ ավելի շատ ոչ թե միտմանա որ միտումնավոր է դարվել, այլ վերագրել եմ ավելի շատ ինֆորմացիայի ոչ բավարար լինելուն կամ թեմայի մեջ ոչ բավարար չափով խորանալուն, բայց ելեմ կրկնում ցավում եմ, ça ասում, այսօր լրատվական դաշտում հատուկ են կարելի է հաշվել լրատվամիջոցներ, որոնք որ մատուցում են լրատվություն, ոչ թե խարոշչություն, որովհետև եթե լրագրողը հartsը տալիսը ու իր հարցի մեջ ավելի շատ վիրավորանք ու մեղադրանք կան հarts դա դառնում է լրիվ ուրիշ պատմություն։ Իսկ այդ ազնավորված հարաբերությունների մասին եկի ճարցան, որոնք որ կարող են ազդել ընթերապես լրատվության որակի վրա։ Վերջի բանն եលասեմ ու կլսեմ ձեր արձագանքնել։ Օրինակ, եթե խոսում ենք ինֆորմացիայի համանախակության մասին, հիմա ես եկել եմ ձեր լրատվամիջոցում հարցազրույց եմ տալիս, իմ համար որևէ տարբերություն չկա, որ լրատվամիջոցում, իմ համար կա կարևորություն որովհետև իմ ասած առանց խեղաթյուրման հասնել հերոստադի տողին անկախ նրանից թե դուք իմ մասին ախ կինում կամ ապապայում ինչ ձև կարտահայտվեք իմ ասած այն է նայներ, որ ձեր նշած լេգատամիջոցների հետ մեկտեղ կան նաև լេգատամիջոցտեղող բողակալ բավանդակություն են տալիս բայց ղկին դույժում են ձերի, այդ նախագծերից համանախակումներից եւ այլն Չեմ կարծում որն է թե մենք մասնասական ենք նշում բայց դա հակառակողն էլ կա որ միուս լេգատամիջոցները որոնք վարի խիչ լրացում են զբաղված դույժում են Եթե դա ճիշտ է, jon, օրինակ մենք օրենք եք ընդունում, որով զրպարտությունը քրեականացնում ենք կամ օրինակ անանուն աղբյուրներին հղում անելը քրեականացնում ենք կամ ոչ թե քրեականացնենք, այլ արգելում ենք կամ պատասխանատու ենք սահմանում օբյեկտիվ լրատվամիջոցը, որակյալ լրատվամիջոցը, դա ինչով է արվում։ Եթե այդ լրատվամիջոցը զրպարտությամբ չզբաղվում, կեղծ ինֆորմացիա չտարածում որ իրան բավարար որպես դասական ճիշտ լրատվամիջոց ինքնինչ ռիսկ ունի այդտեղ բայց մնացած հարցերում եթե գիտում եք որ օրենքի շրջանակներում օրինակ Ձեր ասածանն որ կա խնդիրա եթե դուք գիտում եք որ իրավունք ունեք այդ ինֆորմացիան ստանալու այդ ինֆորմացիան Ձեզ չեն տրամադրում եկեք իրար հետ հաշվենք ճիշտ է դուք արդեն դատական process-ի մեջ մտել եք երևի ամենաճիշտ ճանապարհը դա է բայց ես էլ կհաշվանամ որտեղ մեկ-մեկ դատական process-ները երկար են տևում եկեք իրար հետ կհաշվենք խնդիրը որտ Ես փորձեմ այդ հարցում աջակցել, նայև եթե նմանատիպելի խնդիրներ կլինեն, ցիրով կաջակցեմ հաշվառնելով, որ իմ նախկին գործընկերների առած աշխատանքի կարևորությունը, ես բավականին լավ եմ գիտակցում։ Շատ լավ, շնորհակալություն այս հարցին պատասանելու համար։